Parkız. Şunu da olur. Bu yapmış. Şart bu yapmış. Çama para Aregun'iyiz. Aregun'in ansan? Ha, Aregun'iyiz ինքը ասում էր մի քիչ ծափաթաղ, մի քիչ ծափաթաղից էս։ Իս ծափաթաղից ենք ոնց ցավիճակ։ Դեր կտոր մնացել է, լավ չի կանենք մյուս տարի։ Հա, հետո մնացել է անգնում ա։ Այսինքն երբ ունենան դրի վրա լավ մյուս տարի։ Դեստեղ է սափա լրիվ իմի չայլոց ես ես հատվածը ճիշտ հասկացա, որ նախկինում երբ չէ հասկացա։ Այսինքն ես ես տկտորի առանձնահատկությունն էն, որ Սևանի սա արևելյան ափն է եւ Սևանի քան 12.5 կիլոմետրանոց հատվածն է, որը նախկինում երբեք նույնիսկ խորհրդային տարիներին ասֆալտապատված չի եղել։ Եվ ես հիշում եմ, չեմ հիշում, որտեղ էին գնացել, որ գյուղի բնակիչները Արեգուն էր, պարոն վարչապետ, 18 թվականի նոյեմբերն էր, մենք ճամբարակից դեպի Վարդենիս էինք գնում, այնտեղ դուք հանդիպեցիք բնակիչներին, գյուղի բնակիչները դե չնայած արդեն մենք որ ասենք, արդեն եւ իրենք հարցը բարձացրեցին, բարձրացեցին եւ այսօր այդ հարցը լուծված է եւ սա ստրատեգիական նշանակություն ունի, որտեղ բանի Սևանի այդ համաչափ զարգացման տրամբանությունը, հələ այս գեղատեսին այս հատվածներ ընդհանրապես հելագարվի, հա, միջալոց։ Այո։ Տակ ափնա եւ ստեղի բնաշխարը լրիվ շատ սիրուն է եւ միջալոց ստեղ ուրբանիզացիան է, հա, այս հատվածում քիչ։ Այո։ Եվ այսինքն մաքսիմալ բնական վիճակ, դա այստեղ պետք է ուշադիր ունենք, որ բան չլինի, բնությանը չվնասեն, բայց հələ մի հատ տեսարա, էլի 3 միլիոն դոլար որտեղ 3 միլիոն դոլար հողային աշխատան հա դե որ նա հələ ինձ գործում մի հատ ցույց տա այ ժողովուրդ ջան ովքեր մի քիչ ավելի այսպես ասած վայրի եւ մաչելի հանգստի կողմնակից են միջալուց այդ լողափերի հատվածը անտառային վիճակներ են, եկեք իհարկե պայմանով որ մաքրությունը պետք է պահեն հոյակապ տեղերին եւ իսկականից կլիման այնտեղ ինչ էր ցուրտ էր ահագին 5 աստիճան վախենի ստաց 5 աստիճանի զնորաս մենes կողմ ասֆալտ էր անում ասում ոնց են ասֆալտ անում անձեր ապեն հաջորդ կանգառը որտե՞ղ է։ Հաջորդ կանգառը 20 կիլոմետրի ժամանակ կանգնենք, բավական է, դեռ այս տարի է արվել։ Եղա ուրախ եմ, շնորհակալ եմ, լավ է։ Այս տարի գործում է։ Այս տարի նոյեմբերին նոր ավարտ է։